Մանթաշյանց ղործարների միության և Կառուցապատողների Հայկական ասոցիացիայի ջանքերը ոլորտի խնդիրների բարձրացման, պետական կառավարման մարմիններին աջակցման և ոլորտի ընդհանուր զարգացման հարցում անգնահատել են, և ես կարծում եմ, որ ձեր համագործակցությունը երկու միությունների արդեն իսկ տարբեր տարիների ընթացքում խաչվել են, և
ներկային եղել մի շարք միջոցառումների, էքսպոների եւ ցուցահանդեսների իրականացման, բացման, որտեղ որ երկու կառույցներն են հանդես եկել որպես հովանավորներ կամ կազմակերպիչներ։ Ինչ խոսք հայկեր ունելու համար, ուզում եմ բարի երդ մաղթեմ ձեր համատեղ գործունեությանը, կարծում եմ պետական կառավարման բոլոր մարմինները իրենց աջակցությունը ինչպես հայտնել են եւ ցուցաբերել են, այնպես էլ առավել մեծ ջանքերով ականջալուր կլինեն նաեւ ձեր կողմից բարձրացված խնդիրներին եւ որակարգ դերաս հարցերին։ Շնորհավորում եմ։ Հարգելի գործընկերներ, Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանի և անձամբ իմ անունից շնորհավորում եմ այս համագործակցության մեկնարկի իրավական հիմքի վրա դնելու հարկիվ։ Վստահաբար կարող ենք արձանագրել, որ կառուցապատողների հայկական ասոցիացիա ոլորտում գործունեություն իրականացնող ամենաարդյունաբեր աշխատող կառույցն է։ Մենք մեր փորձով ենք դա արձանագրել, որտեղ ձևավորվել է արդեն իսկ համագործակցություն ճարտարապետաշինարարական համալսարանի և ասոցիացիայի միջև և նոր թափ է տրվել ոլորտին կրթական ծրագրերին համապատասխանեցման, ինչպես նաև այն խնդիրները, որոնք այսօր առկա են նորմատիվատեխնիկական բազայի փարմացման, վերանայման, ակտիվ համագործակցությունը ձևավորվել ըստ բոլոր ուղղություններով և ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորեմ ու արձանագրենք, որ վստահաբար այստեղ պահպանվի և համալսարաններ իր կողմից ամեն ինչով աջակցի այս համագործակցության ընդդայմանը և կորացմանը։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ և բարի երդ ձեզ արգելի երդ։ Մեր ասոցիացիայի կողմից անդամներին եմ ուսումնասիրում։ Ուշում եմ բոլորին, իհարկե ճապազանց ոգևորի չէ, որ մեր հասարակության մեջ բիզնես կառույցները սկսում են իրենց ձայնը բարձրացնել և բիզնես շահեր առաջնորդել։ Մինչև այդ կառուցառների միջոցով, որը խոշոր բիզնես հիմնականում ժայռներ առաջտանում, այդ պրոֆեսիոնալ միությունները բավականին պասիվ էին։ Հիմա շատ կարևոր է, որ պրոֆեսիոնալ միությունները արդեն իրենց դերակատարություն ունեն, բավականին կառուցողական համագործակցում են նաև պետական կառույցների հետ, որոնք են մեր շահերը բարձրացնել, խնդիրները առաջտանել, որոնց հետ առնչվում են, և չափազանց կարևոր է, որ գործարարությունները նաև հասնում են համագործակցել։ Կամաց-կամաց կայանում է, որ կարևորը մեր երկրի համար բիզնեսի շահերն են, վերջին հաշվով բիզնեսն է պետությունը պահողը, այդ գիտակցությունը կամաց-կամաց կայանում է։ Այդ իմաստով ճակատված ողջունելի է նաև համագործակցությունը և կարևոր է, որ համագործակցությունը կայացավ, համագործակցությունը սկսելուց հետո նոր ֆորմատ բնույթ է։ Շատ դեպքերում մենք ստորագրում ենք ինչ-որ բանը, դրանում ավարտվում է, հիմա հակառակն է, որ գործնական հենքի վրա առաջացավ հարաբերություն, որ ֆորմալ բնույթ է և իմաստով արդեն ֆորմալացնակ է հարաբերությունը։ Ես վստահ եմ, որ այս համագործակցություն պետք ավելի ընդայնեմ, ես անպայման կնախաձեռնեմ, որ գործարարների միության, որի նախագահության անդամ եմ նաև, նրանց հետ էլ համագործակցության նույն ձևաչափը փոխենք ստորագրել և երկրում բարձրացնենք բիզնեսի ձևը։ Ցավոք սրտի, սովետական միությունից եկած ամբողջ այդ մտահոգությունը, որ բիզնեսի երկրորդայինը տենց է եղել, հիմա կամաց-կամաց պետք է փոխվի իրավիճակը, որ հասարակության մեջ կարևորը բիզնեսն է, որ իր շահերն ունի, պետք է լոբինգ անել այդ շահերը, աշխատատեղերը բազարկողը և հարկեր ձևավորողը բիզնեսն է, ամբողջ բյուջեի 85%-ը կարաստա խոշոր բիզնեսն է, և այդ բիզնեսի շահերը և ոլորտային բիզնեսի շահերը պետք է բարձրացվեն։ Եվ ողջունելի է նաև, որ կառավարությունը շատ երկրում ակնկալում է ամեն ինչի, որ հաջողվում է կառավարության այդ աշխատանքից, պետական մարմինների այդ աշխատանքից, մենք չի, որ շատ 100% անց գուհ ենք, բայց գոնե լավ է, որ լսում են և որոշ բաներ փորձում ենք առաջ տանել։ Այս ոչ ողջունում եմ և շնորհավորում եմ բոլորիս այդ կապակցության շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես նույնպես շնորհավորում եմ մեզ, որովհետև ցանկացած համագործակցությունը ծնում է նոր նպատակներ, ծնում է նոր կարողներ և ցանկացած միավորում ավելի է զորացնում իրական չանց։
Ես գաղափարախոսություն Մանթաշյանց գործարանների ակումբի հետ և կարծում եմ ես համագործակցության արդյունքում ասոցիացիան որպես նաև մասնագիտական հարույց նաև կդառնա Մանթաշյանց գործարանների ակումբում ներգրաված կառուցապատողների կամ շինարարների շինարարության հետ կառուցապատման հետ առնչություն ունեցող մյուս գործարանների նաև շահերը ներկայացնող որպես մասնագիտացված կառույց և իլլյուման կներդնի արդեն մի քիչ ավելի ընդհանրաց ձևաչափով։ Ես հատուկ ուզում շնորհակալություն հայտնել մեր գործընկերների ուղերին, որոնք որ հարգել են և ներկա են գտնվել մեր այս միջոցառմանը, մեր այս պաշտոնական միջոցառմանը, որովհետև ձեր ներկայությունը նաև մեզ պարտավորեցնում է, որ մենք ձեր հետ աշխատենք ավելի պրոֆեսիոնալ, առաջարկներ և խնդիրներ ներկայացնենք մասնագիտական տեսանկյունից, ոչ թե ուղղակի ասելու կամ քննադատելու տեսանկյունից, այլ մեր առաջարկները լինեն կառուցողական։ Հատուկ շնորհակալություն նաև Էկոնոմիկայի նախարարին եմ ուզում ես հայտնել, ներկա չէ ես պահին, ցավոք չկարողացավ ներկա լինել, որը որ իրականում ձգտում է և փորձում է ամեն ինչ անել, որպեսզի կայանա հասարակական այն շարժումները, որոնք որ դիտված են բիզնեսը զարգացնում։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում և մեզ մաղթում եմ բարի հետ։ Շնորհակալություն, շնորհակալություն։